կարևոր թեմա է կանդրադարձել, բայց որոշակի առանձնատկություններ նշված չէր։ Խոսքը 2011 թվականին տեղ ունեցած միջադեպի մասին էր, որով քրեական գործեր նաև հարուցվել, ավիացիայի վարչության պետն այդ քրեական գործով անցնում։ Որոշակի առանձնահատկությունները կապված նաև այդ, որ 2011 թվականին այն սպառազինությունը, որի մասին խոսվեց, նաև մամուլում շրջանառվեց, դրանք ի պահ էր հանձնված, այլ ոչ թե համալրված էր մեր ընդհանուր սպառազինությունում, եւ ըստ տեղեկությունների դրանք սպառազինություն են մտել 2018 թվականի դեկտեմբերին։ Այս տեսանկյունից նաև կարևոր էր հարցը բարձրաձայնել եւ նաև բարձրաձայնել այն տեսանկյունից հասկանալու համար, թե իրականում քաղաքական որոշման, թե ինչ դրդապատճառներով է այդ սպառազինությունը 2018 թվականի դեկտեմբերին համալրել մեր ընդհանուր սպառազինության բազան։ Շնորհակալություն։ Պարոն Աբրամյան, տեղեկատվության հետ կապված ասեմ, որ Պաշտպանության նախարարությունը բարոփոխումների հետ կապված կգա հանձնաժողով և կներկայացնի իրենց հայեցակարգային տեսակետները, մենք աշխատանքային քննարկում կունենանք։ Դա նախատեսվում է երևի մոտակա 10-12 օրվա ընթացքում։ Դա մեկ։ Երկրորդը կապված 11 թվականի այդ սպառազինության հետ կապված, դուք այնպեսի ինֆորմացիա տվեցիք, որ ես կարծում եմ ազգային ընտանգության ծառայությունը ուղիղ կապով լսում է սա, և բնականաբար այդ տեղեկատվության հետ կապված ձեզ կհրավիրեն և ձեր տեղեկատվությունը օգտակար կլինի նախաքննական մարմնի համար։ 18 թվականի հետ կապված ենթադրում եմ, որ այսօր առավոտյան ինձ զանգարել է Մովսես Հակոբյան, էլի այդպիսի ինչ-որ բան էր ասում, կարծում եմ նաև Մովսես Հակոբյանը ասելիք պետք է ունենա այդ ձեռքբերման, նաև Աֆրիկա այս սպառազինությունը տեղափոխելու հետ կապված, ես էլ ես եմ իմ կողմից հնչեցնում, որի մասին երեկ ինձ տեղեկացրել է մեր գլխավոր շտաբի պետը, որ այդպիսի գործարքել է եղել։ Ես ուզում հասկանամ, այն ինչ-որ կապված է կոռուպցիայի հետ և բանակի կոռուպցիայի հետ, դա պետք է արմատախիլ արվի ամբողջ ծավալով, և մեր խնդիրը նաև դրա մեջ է։ Այնպես որ ես կարծում եմ, որ մենք ձեր բարձրացրած հարցերի շրջանակում շատ կոնստրուկտիվ դաշտում հսկայական անելիք ունենք։ Պարոն Վարդավանյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Օրակարգի վերաբերյալ մի քանի դիտարկում ունեմ։ Առաջին իհարկե կցանկանայի երկրորդել Գեղամ Մանուկյանի կողմից հնչեցվածը և հենց ընդգծել այն դրամաբանությունը, որ հանձնաժողովը ինքը ձևավորում է իր օրակարգը և իր գործունեությունը կամ անգործությունը նաև հենց ինքը իր օրակարգը ձևավորելով, լինելով պրոակտիվ ստեղծված իրավիճակում, կարող է իրավիճակային շատ ավելի ակտիվ լինել, որը կարծում եմ ուղղակի բնական պահանջ է։ Ինչ վերաբերում է հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրություն, հանձնաժողովի նախագահի բացակայության ժամանակ, նիստը վարողի ընտրություն, ես ուզում եմ մեկ անգամ ևս այս հանգամանքը շեշտադրել։ Վստահ եմ ազգային ժողովում գրեթե բոլորը ծանոթ են Դոնթի բանաձևին, ծանոթ են առհասարակ ընդդիմություն, իշխանություն, վերապահված գործիքակազմին, ազգային ժողովի աշխատանքների իրականացման։ Վստահ եմ նաև, շատերը տեղյակ են, որ պատգամավորները իրենց քվեարկությունը կատարում են խղճի և համոզմունքի հիման վրա, բայց խղճի և համոզմունքը սուբյեկտիվ կատեգորիա չէ, այն չի կարող զերծ լինել օրինականության պահանջներից։ Այն հենց պետք է բխի օրինականության պահանջներից։ Մի օրինակ բերեմ, նաև մեր հայրենակիցներն էլ ավելի լավ կպատկերացնեն։ Դատավորները ևս իրենց համոզմունքի հիման վրա դատավճիռ են կայացնում, բայց բխողը, գերակայողը դա օրենքն է։ Եթե օրենքը նախատեսում է, որ ընդդիմությունը կարող է ներկայացնել կոնկրետ առաջադրում, դա ինքնին արդեն հակառակ դաշտում գործողին պետք է հենց Դոնթի բանաձևի, որը օրինականության սկզբունքի երաշխավորն է, սահմանափակի։ Օրակարգի երկրորդ հարցից արդեն իսկ պարզ է այսօրվա ընտրությունը։ Այսօրվա ընտրությունը արդեն պարզ է։ Ես առնվազն կարող եմ ասել, որ առաջին հարցով ընտրություն էլի չի լինելու։ Ես դրանից ելնելով եմ ասում, որ արդեն այսօրվա օրակարգը պարզ է։ Երկրորդ հարցով թե ով է ընտրվելու, չեմ թաքցնի, որ այդ մասով նաև հետարկություն չունեմ։ Առնվազն կարող եմ հետևյալը ասել, նախագահի տեղակալի մասով էլ որպես այդպիսին վարքագիծը, որը դրսևորվում է, օրինականության տիրույթից դուրս է։ Օրինականության տիրույթից դուրս է այնքանով, որ նորից եմ ասում,
իշխանություն ընդդիմություն փոխհարաբերություններում չի կարող լինել իրավիճակ, հենց դրա համար է Դոնթի բանաձևը նախատեսվել, որ չլինի, որ մի կողմը մյուսին պարտադրի իր կամքը, հղում տալով խղճին կամ համոզմունքին։ Եվ մեկ հանգամանք էլ, եթե կարելի է նկատառումով, ուղղակի, քանի որ դրա վերաբերյալ հարց պատասխան եղավ պարոն Աբրահամյանի կողմից բարձրաձայնվածը, իսկապես հետաքրիր էր, որ ձեր կողմից արձագանքը այն էր, որ պատգամավորի կողմից հայտնած կարծիքին պետք է ազգային անվտանգության ծառայությունը քնչական գործողություններ կատարելուն հրավիրի եւ այլն։ Ես կարծում եմ իսկապես բոլոր հայտարարությունների դեպքում այդպես պետք է լինի, նաեւ օրինակ դուք էլ հետարքիր հանգամանք նշեցիք գլխավոր շտաբի պետի վերաբերյալ, ովի դեպ հենց նույն այդ 18 թվականին նորից գլխավոր շտաբի պետ էր, իսկապես հույս ունեմ նաեւ, որ իրեն եւս կկանչեն ԱԱՑ հարցակնության եւ հետո նաեւ դրա մասին էլ կտեղեկանանք։ Շնորհակալություն։ Բարո, ասում եմ, ես ասում եմ, որ եղել են իրավիճակը Վարման Կարքով, եթե կայլ է, ես հետաքրքրվում Վարման Կարքով, էլի։ Շատ լավ։ Ասեմ ձեզ, որ այդ բազմաթիվ իրավիճակներ է եղել, որ պատգամավորները տեսակետներ են հնչեցրել եւ հրավիրվել են քնչական մարմիններ, կամ նրան եկել են այստեղ կոնկրետ քրական գործի շրջանակում որևէ խնդիր չի առաջացել, եւ ամեն ինչ միտված է մեր երկրի անվտանգության, կայունացման եւ կոռուպցիայի դեմ պայքարի համար, այնպես որ պարոն Վարդանյան, խնդիր չկա, եւ Դոնթի բանաձևը ճիշտ եք ասում, բայց Դոնթի բանաձևը դա շանտաժի բանաձև չի, Դոնթի բանաձևը երկխոսություն գտնելու եւ պարտադրանքից դուրս գալու բանաձևը, այնպես որ այստեղ եւ ընդդիմություն անելիք ունի եւ բնականաբար իշխանություն։